Ճապոնական SoftBank Group հեռահաղորդակցության ոլորտից խոշոր ընկերությունը ծրագրում է 50 միլիարդ դոլար ներդնել ամերիկյան տնտեսության մեջ եւ հավելյալ 50,000 աշխատատեղ ստեղծել։ Երեքշաբթի հայտարարել է նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփը։ Այս նորությունը նա հայտարարել է Նյու Յորքի Trump Tower-ում ընկերության գլխավոր տնօրեն Masayoshi Son-ի հետ հանդիպելու ընթացքում, հետագայում այն տեղադրելով Twitter-յան իր էջում։ Son-ը չի մասնավորեցրել, թե ինչ տեսակի ներդրումներ է նախատեսում SoftBank-ը։ Միևնույն ժամանակ երեքշաբթի օրը Թրամփի Twitter-յան էջում հայտնված կոչը Boeing-ի ընկերության հետ նորութային ուժերի ռազմակայանի համար պատվերը չեղյալ հայտարարելու մասին տարակուսանք առաջացրեց։ Ընկերությունը սպասարկում է նախագահի ինքնաթիռը։ Ինքնաթիռների արժեքը 3 միլիարդ դոլար է, սակայն գինը աճել էր, որի արդյունքում Թրամփը գրել էր իր Twitter-ում, որ այս գները դարձել են անվերահսկելի։ Ի պատասխան Boeing ընկերությունն ուղեց նորընտիր նախագահին, նշելով, որ պայմանագիրը 170 միլիոն է, նախագահի նշած 4 միլիարդ դոլարի փոխարեն։ Թրամփի Twitter-ի արդյունքում Boeing ընկերության ակցիաներն իջան ավելի քան 1%-ով։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։